Պարոն Շահրամանյան, մեկ տարի առաջ այսօր ես հայությամբ Արցախը կորցրեցինք, բայց Հայաստանի Հանրապետության իշխանությունները շարունակում են Արցախի կորստի մեջ մեղադրել ձեզ, հայտնի հրամանագրից, չեղարկված հրամանագրից են խոսում, և օրինակ Ալեն Սիմոնյանն ասում է Արցախի նախագահ չկա։ Ես թույլ տվեք առաջին հերթին օրվա հետ կապված ասեմ, այսօրը մեր հիշողություններն կմնա որպես օր, երբ տասամյա շրջափակման հետևանքով, այնուհետև չորսամյա լրտիլիակատար հաշարումից հետո ադրբեջանական կողմը դիմել է ռազմական ագրեսիայի, որի հետևանքով ունեցել ենք զոհեր, ուժասներ, մենք այսօր մեր հարգանքի տուրք ենք մատուցել մեր նահատակներին, մեր զոհերին, ովքեր իրենց կյանքի գնով պաշտպանել են մեր հայրենիքը, պաշտպանել են իրենց ընտանիքները, և սեպտեմբերյան իրադարձությունները, ռազմական գործողությունները սեպտեմբերի 20-ին ունեցել ենք Վարելիքի պահեստի պայթոն, որի հետևանքով ևս հարյուրավոր մարդիկ զոհվել են և ստացել են տարբեր վնասվածքներ, ինչը մեր համար շատ ծանր հետևանքներ ունեցել, և ռազմական գործողությունների արդյունքում մեր բնակչությունը ստիպված է եղել լքել իրենց հայրենիքը, և մենք մշտապես մեր հիշողություններ ունենալու են այն նվիրյալների անունները, ովքեր իրենց կյանքի գնով պաշտպանել են մեր հայրենիքը և հնարավորություն են ստեղծել, որպեսզի 100 հազարից ավել բնակչություն հնարավորություն ունենա դուրս գալ շրջափակումից և խուսափել ավելի բարդ և մեր համար ծանր հետևանքներից։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, ես առիթ եմ ունեցել այդ հարցերին պատասխանել, ճիշտ ասած ես մեծ ցավով եմ լսում նման արտահայտություններ, այդում բարձրաստիճան պաշտոնյաների կողմից, ովքեր համարում են, որ մենք արցախցիներս հյուր ենք Հայաստանի Հանրապետությունում, ովքեր համարում են, որ Արցախը Ադրբեջանի կազմում ճանաչելը դա Հայաստանի Հանրապետության հաղթանակն է, ես մեծ կասկածակներ ունեմ, որ Հայաստանի Հանրապետության կառավարության բոլոր անդամներն են այդպես մտածում, և Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է այդպես մտածում։ Ես ոչինչ չունեմ ասելու այդ մարդկանց, իմ կարծիքով իրենց պատասխանները իրենք պետք է տան այն քաղաքացիներին, Հայաստանի Հանրապետության, ովքեր ձևավորել են իշխանությունները, և ինձ թվում է այդ հարցը պետք է ուղղել հենց իրենց։ Պարոն Շահրամանյան, երեք հաջորդել իշխանության կողմից, որովհետև խոսվեց նաև ներկայացուցիչության մնալու նպատակահարմարության մասին։ Չեմ կարող պատասխանել ձեր հարցին, դա երևի ուղիղ նման արտահայտություններ անող անձանց։ Պարոն Շահրամանյան, երեք ԱԱԾ-ն անջան խոստամ։ Երեք ԱԱԾ տեսանյութ հրապարակեց, ըստ իրենց իշխանությունը յուրացնելու խումբ է բացահայտվել, բայց այնտեղ հետաքրքրական էր, որ ուղիղ կրկին թիրախավորվում էին արցախցիները, և ասում էին, որ դրանց մասնակցել են արցախցիներ։ Դուք ինչ եք կարծում, այս թիրախավորումը ինչով է այս պահին իշխանությանը հարկավոր, և արդյոք այս քաղաքականությունը ինչ-որ պահի կարող է ինչ-որ վատ հետևանքներ է հանգեցնել։ Ես ուզում եմ հետևյալ ձև պատասխանել ձեր հարցին։ Բոլորս հականատեսեք, ինչ տեղեկատվական տերոր է տիրում Հայաստանի Հանրապետության տեղեկատվական դաշտում, և ամենայն հարգանքով լրագրողներին ես ուզում եմ ասեմ, որ մինչև Հայաստանի Հանրապետությունը չկարգավորվի տեղեկատվական դաշտի գործունեությունը, լրագրողական գործունեությունը, սոցցանցերում տարածող տեղեկությունների համար պատասխանատվությունը, և ես օգտվելով առիթից ուզում եմ դիմել Ազգային ժողովին, Հայաստանի Հանրապետության, բոլոր ուժային կառույցների դատախազության այդում, ձեռնամուխ լինել այնպիսի օրենսդրական փոփոխությունների, որը հնարավորություն կտա պաշտպանված լինել Հայաստանի Հանրապետության, բոլոր քաղաքացիների և Հայաստանում ապրող
բոլոր անձանց։ Դա միայն այդ տեղեկատվությունը չէ, նաև տարբեր տեղեկություններ է շրջանառվում, այդ թվում ֆինանսական հանցագործությունների վերաբերյալ, ծանր և առանձնապես ծանր հանցագործությունների վերաբերյալ, և ես հորդորում եմ Հայաստանի Հանրապետության ուժային կառույցներին հետամուղ լինել նման տեղեկություններին, բացահայտել դրանց իսկությունը և հավաստի լինելու դեպքում տալ իրավական գնահատական։ Պարոն Շահրամանյան, կարծում եք ճիշտ է, որ Արցախը լուծարվելուց, հայաթափվելուց հետո դուք շարունակեք մնալ Արցախի նախագահի պաշտոնում։ Ես ձեր հարցին բազմիցս հնարություն եմ ունեցել պատասխանել, այս անգամ ևս նորից չեմ ուզում անդրադառնալ ձեր հարցին։ Այն մարդիկ, ովքեր ուզում են լսել մեզ, կլսեն, ուզում են տեսնել Արցախը, կտեսնեն։ Այն մարդիկ, ովքեր չեն ուզում, ուզում եք այս հարցին ես 10 անգամ, 20 անգամ պատասխանեմ, մեկ այդ նույն հարցերը դուք շարունակել եք վնդել և տալ։ Իրավական առումով ձեր հարցը հիմնավորված չի։ Շնորհակալություն։